եմ տուն, գործից բանից քարոզարշավից հետո ժամը քանիսներ մտել եմ տուն, ասի մի հատ թեյ խմեմ, միացրել եմ YouTube-ով մի բան նայեմ, մեկ էլ տրամ ինչ-որ ռոլիկ կա, ինչ-որ մի կին երկու երեխու հետ գնում է, մտնում է մանկապարտեզ, ասում է երեխեքին բերել եմ մանկապարտեզ, տնօրենն էլ ասում է գիտեք ինչ, բան Սաֆարովի երեխեքին ընդունել ենք, ձեր երեխեքին չեն կարող ընդունել։ Ասենք մարդ պետք է խելագար լինի, հասկանում եք, խելագարը բենակ կարա տենց հոլովակ նկարի, մի հատ հետևից միլիոններ ծախսի, որ դա գնա եթեր։ Էս ինչ թեմա է, էդ ինչ 300,000 ադրբեջանցի, ես ձեզ պաշտոնապես ասում եմ, մենք 2024 թվին և 2024 թվին կոնկրետ, էդ թեման անվերադարձ փակել ենք, բայց գիտեք ինչով ենք փակել, շատ դժվար և ծանր որոշումներ կայացնելով, մենք փակել ենք 500,000 հայերի Ադրբեջան վերադառնալու թեման, որովհետև մեր գործընկերներից Վիլեն Գաբրելյանը, ինքը հասարակական կազմակերպության ղեկավար էր կամ գուցե հիմա էլ ղեկավար է, որը կոչվում էր կազմակերպությունը Գարդման Շիրվան Նախճեվան, այսինքն այդ կազմակերպությունը հետապնդում էր, որպեսզի Ադրբեջանից հեռացած տեղահանված հայերը վերադառնան Ադրբեջան։ Եվ զուգահեռ կար կազմակերպություն, գուցե թե նաև կա կազմակերպություն Ղարաբաղի հայերի վերադարձի թեմայով զբաղվող։ Մենք հասկացանք, որ եթե մենք ասենք 500,000-ը վերադառնա, նրանք են ասելու 300,000-ը վերադառնա եւ այլն եւ այդպես շարունակ, մենք հասկացանք, որ այս թեման պետքա փակել։ Բայց որպես 300,000 ադրբեջանցու թեման փակենք անվերադարձ, մենք պետք է 500,000 հայ վերադարձի թեման էլ փակենք, որտեղ եթե մեկը բացում ես, մյուսն էլ է բացվում, եթե մեկը փակում ես, մյուսն էլ է փակվում։